Երեք դվին համալիրի սեփականատեր Արտակ Թովմասյանի քույրը նշում էր ծննդյան տարեդարձը, ինչի առիթով մեծ և շքեղ խնջույք էր կազմակերպվել համալիրում։ Վերջինիս որդին Գրիշա Էրիկը, որը միլիոնավոր հետևորդներ ունի Instagram-ում, առաջարկություն է արել իր սիրելին։ Այդ առիթով Հայաստանի ժամանել Վալերի Մելաձեն։ Երգել են հայկական շոու-բիզնեսի աստղերը։ Վարողը եղել է Ավետ Բարսեղյանը։ Անակնկալ կերպով հանկարծ դահլիճը ներս բերվել 20,000 վարդ, իսկ դրոնը մատանին է մոտեցրել։ Ելակետ բլոգի ձեռքի տակ են հայտնվել բացառիկ կադրեր, որոնք էլ ներկայացնում ենք ձեզ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։